Աշխատանքները իրականացվել են հիմնականում այս ճանապարհահատվածի վրա։ Գյուղացիները այս տարի առաջին անգամ ունեցան իրենց ձեռքով մշակված ծորենը։ Տեբեցիները հեռու հողատարածքներ հասնելու համար անցնում են Սարամիջյան գրեթե անանցանելի ճանապարհով։ Դա է պատճառը նաև, որ շատ վարելահողեր 30 տարուց ավելի չեն մշակվել։ Այժմ ֆինանսական մասնակցային մոտեցում հանուն Հայաստանի սոցիալ-տնտեսական զարգացման Լոռի ծրագրով բարեկարգվել է այդ ճանապարհների մի մասը։ Այս ճանապարհահատվածը կենսական նշանակություն ունի գյուղի համար ու այն հեռագնարող արոտավայրերը, որը որ նախկինում չէր մշակվում կամ ուղղակի մշակվում էր, բայց օգտվելով այլընտրանքային այլ երկար ճանապարհներից, ներկայումս ավելի հասանելի է, այս տարի արդեն օգտագործվել է։ Այս գեղեցիկ տեսարաններում մենք կգնանք եւ կվայելենք այն, ինչ որ ես կազմակերպում եմ հիմնական։ Մարգահովիտից Արսենը ծրագրի մասնակիցներից է։ Ստացած գումարով ձեռք է բերել արշավային պարագաներ, մեքենան ավելի հարմարավետ է դարձրել, որ զբոսաշրջիկներին ծանոթացնի բնակավայրի անտառներին, հալաբի ու փամբակի սարալանջերին։ Տեղում տնական հավքիթով ձվածեղ է պատրաստում, թեյ ու գաթա հյուրասիրում, այդպիսով լուծելով նաև գյուղի բնակիչների զբաղվածության խնդիրը։ Ես երբ որ իմ ընկերներին տանում էի սարերում, որպես իրանք հանգստանան, նրանց մոտ էլ ավելի հարցանկություն առաջանում, երկրորդ անգամ գալու և մասնակցելու, և նրանք ներգրավում էին նաև այլ ընկերների կամ բարեկամների։ Եվ իմ մոտ մտահղացում ծնվեց, որպեսզի ես հիմնեմ իմ սեփական կազմակերպությունը, տուրիստական, և անվանել եմ վիլոտուր, քանի որ վիլիս մեքենաներով է։ Շատ լավ ստացվեց, նախնական արդյունքներից գոհ եմ։ Ես այդպիսի մեծ ֆինանսներ չեմ աշխատել, բայց արդեն տեսնում եմ, որ կարող եմ աշխատել։ Այս ծրագիրը էկոլոգիական միջանցքի ստեղծման ծրագրի բաղադրիչներից է։ Լոռու մարզի Ահնիձոր, Մարծ, Լորուդ, Եղեգնուց, Դեպետ, Դսեղ և Մարգահովիտ գյուղական բնակավայրերում արդեն 1 տարուց ավելի իրականացվող ծրագրով հայտարարվել էր 3 մրցույթ՝ գյուղաբնակ երեխաների, գյուղաբնակ ընտանիքների և 7 գյուղական բնակավայրերի միջև ՀԿ կենտրոնի և բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյան մասնաճյուղի գործակցությամբ։ Այս փուլը նախատեսված էր ավելի շատ բնակիչների հետ աշխատանքի, գյուղերի հետ աշխատանքին, գործընթացի մասին տեղեկացնելուն, իրազեկության բարձրացմանը, այսինքն իրենք հասկանան, թե որքանով է կարևոր, որ իրենց գյուղը, օրինակ, այդ տարածքը համարվում է էկոմիջանցք, և այդ տարածքում, օրինակ, ինչ գործունեություն կարելի է ծավալել, որ մարդիկ եւ լավ ապրեն, և միևնույն ժամանակ բնությունը դրանից չվնասվի, չտուժի։ Կազմակերպիչների խոսքով ծրագիրը հաջողել են Լոռու մարզում բնակվող 121 երեխայի, 21 ընտանիքի և 7 բնակավայրի ընդհանուր առմամբ տրամադրվել է 13 միլիոն 500 դրամ ֆինանսական աջակցություն։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, Դավիթ Խաչատրյան, Լուրերի համար։